Mercedes, եթե չենք սխալվում, ինչ է այստեղ։ Թեկնածուի դատարան։ Թեկնածուի տունն է, Լյուդվիգ Գյուլնազարյանի տունն է սա։ Չէ, չէ, չէ։ Քիչ առաջ մեզ այլ բան են փոխանցում, դրա համար ասացին, որ ճշտ ենք հենց։ Լյուդվիգ Գյուլնազարյանի դատարան։ Ասում են, որ կուտակումներ ա եւ մեքենաներով բերում են, կոնկրետ Սպիտակ Քեմպի մասին են խոսում, որ Քիչ չէ, ոստիկանությանը տրամադրում են նյութերը, եթե Քիչ հետո ասացին, Անպայման տրամադրել, եթե Բայց ինչով է պայմանավորված, որ այսքան մարդ կա իր տան առաջ։ Այստեղ Մեծ թվով կա, մարդիկ են հավաքված։ Հարազատություն, բարեկամներ, զուտ ուղղակի։ Դուք ինչ եք եկել, պարոն Մկրտչյան, այստեղ։ Դուք ինչ եք Ես էլ եմ այստեղ ապրում, մոռացել եք, որ ես այս համայնքից եմ։ Չէ, Գյուլնազարյանի Գյուլնազարյանի տուն էր, բայց չէ եկել։ Գյուլնազարյանի տրամադրությունը։ Եվ ինչպես է։ Մարտական։ Ե՞լ եք հիսուս տեսակետը, որ հաղթելու եք միանալ։ Ինչով եք վստահ, պարոն Մկրտչյան։ Ես ելույթ եմ ունեցել, խնդրում եմ, ելույթը լսեք։ Կներեք, տևական ժամանակ ազգային կառավարության նիստերից հետո ձեզ տեսնում ենք, բայց դուք հրաժարվում էիք իջնել եւ մեր հարցին պատասխանեք։ Ասում են հենց պարոն Մկրտչյանն է կրիմինալը հովանավորում Արմավիրի մարզում։ Քաղաքի բնակիչներ ասում են ինքն է ամբողջ Մերձավանը երկու մասի բաժանել, ինքն է ամեն ինչ։ Այսինքն դուք որևէ կապ չունեք թեկնածուների հետ, ինչպես թեկնածուների հետ ոնց կապ չունեք, եթե քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ եք, եթե քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ունի այստեղ թեկնածու եւ եթե ես այստեղի բնակիչ եմ, ինչպես կարող եմ կապ չունենալ։ Իսկ սա պետական ռեսուրսի կիրառում չի, պարոն Մկրտչյան։ Օրինակ պարոն Գյուլնազարյանը, Գյուլնազարյանը կրիմինալ է, ընդհանրապես գնում է Աջափնյակ վարչական շրջանում ընկերների հետ կապված կոնկրետ Իրավապահ մարմինները գնահատականը տվել են, ինքը չի գնացել հարց ու պատասխանի։ Ով չի տեսել, թե ինչ ընտրովի մոտեցում է ձեռք Միայն Վոլոդյա Գրիգորյանի թիմակիցներն են կալանավորվում։